Պետաիրավական հանձնաժողովինիստում, ինչպես տանը, այդ խոստովանությամբ ու զգացումով քննարկման սրահ մտավ Արփինե Հովանիսյանը։ Մի քանի օր առաջ այս հանձնաժողովի անդամ էր։ Ես բոլոր հնարավոր եւ անհնար առիթները օգտագործելու եմ ավելի շատ հանձնաժողովում գտնվելու եւ այստեղ լինելու համար։ Գագիկ Ջահանգիրյանին հատկապես անհնարին առիթները հետաքրքրեցին։ Շատ լավ բարձրացավ։ Նորանշանակ նախարարն ինչպես անսպասելի եկավ, այնպես էլ գնաց։ Խոսափողին Վարդան Պողոսյանը մոտեցավ։ Նրա ներկայությունը պատահական չէ։ Սահմանադրության փոփոխությունների նախագիծը լսումներից հետո ու քարոռիայից առաջ պետաիրավականում է քննարկվում։ Խոսելու սահմանափակում չկա, պատգամավորներն ինչքան հարց ունեն, տալիս են։ Կայուն մեծամասնության դրույթին կողմ Լևոն Մարտիրոսյանը այնուամենայնիվ ճշտում է, ինչի համար է երկրորդ փուլը, եթե դրա անհրաժեշտությունը պատգամավորի համոզմամբ իրական կյանքում չի առաջանա։ Երբեք այս դրույթը չի կիրառվելու մեր իրականության մեջ, ինչպես բազմաթիվ այլ դրույթներ սահմանադրական երբեք չեն կիրառվում, օրինակ որ պատգամավորները բիզնեսով չպետք է զբաղվեն։ Նախագծում փոփոխություն է կատարվել, երկրորդ փուլի անցկացումն այլևս պարտադիր չէ, բայց Վարդան Պողոսյանը ընդգծում է, թե ինչով է այն կարևոր։ Երկրորդ փուլը ընտրողին հնարավորություն կտա կողմնորոշվել որ դաշինքին ձայն տալ, որը հետո կառավարություն կդառնա։ Ցանկալի չի, որպիսի ազգային ժողովի ընտրությունների արդյունքում մենք այնպիսի մեխանիզմներ նախատեսենք, որ կառավարության ձևավորումը Ա հնարավորինս լինի դյուրին, եւ Բ, եթե երկրորդ փուլն է հատկապես, ժողովրդի քվեի միջոցով հնարավոր լինի ձևավորել այդ կառավարությունը։ Տիգրան Ուրիխանյանին հետաքրքրում է, ինչու են սահմանադրությունը փոխում հիմա եւ ինչու դա չարվեց ավելի շուտ։ Ինչու այն չէր իրականացվում 3, 4, 8 տարի առաջ։ Վարդան Պողոսյանի պատասխանի մեջ երկու հիշեցում կա։ Առաջինը, եթե 2008-ին որոշվեր սահմանադրություն փոխել, որևէ մեկը դա լուրջ կընդուներ, դրանից 3 տարի առաջ էր մայր օրենքը փոխվել։ Մյուս հիշեցումը, թե ինչու գործընթացը սկսվեց 2013-ից, Սերժ Սարգսյանի պաշտոնաբարման երկրորդ ժամկետում վերընտրվելուց հետո։ Սահմանադրագետը ընդդիմադիրներին նայեց։ Այն ժամանակ հենց իրենք են սահմանադրությունը փոխելու կառավարման այլ մոդելի անցնելու հարց բարձրացրել։ Հանրապետության նախագահ ըստ էության իր ընտրություններից հետո շատ կարճ ժամանակահատվածում առաջարկեց, որպեսզի սահմանադրական հանձնաժողովը համակողմանորեն քննարկի այդ կառավարման համակարգի հիմնական գծերը եւ առաջարկի լուծումներ։ Զարուհի Փոստանջյանը հարց տալու փոխարեն ելույթ ունեցավ ու անսպասելի մեղադրեց Սահմանադրական հանձնաժողովի անդամներին ժառանգականների հետ հանդիպելու նախագիծը քննարկելու համար։ Իր խմբակցության անդամ գործընկերները նրա խոսքով իրավունք չունեին հանդիպման որոշում կայացնել։ Թե որ ձեր հետ հանդիպել են, բոլորը հանդիպել են որպես մասնավոր անձին, որոնք չեն ներկայացնում քաղաքական ուժի տեսակետը։ Ասացեք, խնդրեմ, ձեր խմբակցությունը ունի խմբակցության նախագահ, ունի խմբակցության քարտուղար, թե չունի։ Համապատասխան դիմում է եղել ժառանգության խմբակցության ղեկավարությանը։ Դա ձեր ներկուսակցական խնդիրն է, Տիկին Պոստանջան։ Սահմանադրագետը մինչև վերջ լսեց, դիմեց հորդորով իրավական փաստաթղթի բովանդակության վրա կենտրոնանալ, համատեղ աշխատել։ Նախագիծը պետաիրավականի դրական եզրակացությամբ մտավ քարոռիայի օրակարգ։ Շաքե Ղազարյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։